Սոցիոլոգիական հարցումներ, Փաշինյանի ռեյտինգի ենթադրյալ բարձրացում, ընդդիմության ռեյտինգի ենթադրյալ նվազում, KGB ագենտ լինելու մեջ մեղադրանքներ, ընդդիմության որոշ առաջնորդների ձերբակալություն, այլ ինտրիգներ, քարոզչություն, կեղտոտ խոսույթ եւ բացատրում եմ հիմա այս ամեն ինչի համար է ինչ է կատարվում հայեր, որպեսզի զգոն լինեք եւ հասկանաք իրական ճշմարտությունը, որտեղ է թաքնված եւ ինչպես պետք է լինի ձեր վարքագիծը, դրա համար լսեք մինչեւ վերջ։ Եվ այսպես, օրերս IRI-ը, ամերիկյան այդ ինստիտուտը հրապարակել է հերթական հարցումը, որտեղ երևում է, որ Փաշինյանի ռեյտինգը բարձրացել է, ընդդիմության ռեյտինգը նվազել։ Երբ կարդում ենք մեթոդաբանությունը այս սոցիոլոգիական հարցման, առաջին իսկ էջերում զետեղված է, հիմա ներքեմ դնում եմ, մի ցուցանիշ, որը շատ էական ցուցանիշ է, որը կարմիր լույս է մեծ վառվում։ Դա ինչն է, կոչվում է response rate 16%, ընդամենը 16%, այսինքն պատասխանի տոկոս։ Սա նշանակում է, որ եթե մանրամասն նկարագրեմ սոցիոլոգիական հարցման process-ը, պատական ընտրանքով, ինչ որ ծրագրով թվեր են գեներացվում, այսինքն հեռախոսահամարներ, հազարավոր։ Եվ հարցում իրականացնողները սկսում են հերթով զանգել։ Դրանց մի մասին պարզ է, որ ոչ ոք չի պատասխանում։ Այն պատասխանները, որ իրենք ստանում են, ալո, ասում են, որ սոցիոլոգիական հարցում ենք իրականացնում, ուզում եք մասնակցել, թե չէ։ Մարդկանց մի մասը ասում է, այո, պատրաստ եմ մասնակցելու, մարդկանց մի մասը ասում է, ոչ, չեմ ուզում մասնակցել։ Ուրեմն մարդկանց գերակշիռ մասը 84%-ը, ում զանգել են, ասել է, չէ, չեմ ուզում մասնակցել։ Եվ ընդամենը 16%-ն է համաձայնվել մասնակցել։ Այդ նշանակում է, որպեսզի Հայաստանի Հանրապետության համար ընդունված 1500 ներկայացուցչական մարդկանց թիվը ստանալու համար, այդ պատահական ընտրանքը անելու համար, որպեսզի հարցումը իրականացնեն, այդ 1500-ը, որպեսզի ստանան, զանգել են շուրջ 10000 մարդու։ 10000-ից շուրջ 8500-ը իրենց ասել են, 8400-ը իրենց ասել են, որ ոչ չենք ուզում մասնակցենք։ Գիտեք ինչու է այդպես, որովհետև Հայաստանում համատարած վախի մթնոլորտ է, մարդիկ վախենում են իրենց դիրքորոշումը արտահայտել, որտեղ վախենում են զրկվեն աշխատանքից, վախենում են հազար ու մի խնդրեմ ունենան իրավապահ մարմինների հետ։ Վառ օրինակ ին վրա, ես ինքս գիտեմ, որ սեփական դիրքորոշում արտահայտելը եւ ընդդիմանալը այս իշխանության վարած քաղաքականությանը ինչ հետևանքներ ունենում։ Այսինքն դու համ ֆինանսապես ես տուժում, համ աշխատանքային առումով, կարիերա եւ այլն, համ բիզնես առումով, եւ սա համատարած վախի մթնոլորտի գլխավոր ցուցանիշն է։ Այսինքն ինչ է ստացվում, երբ զանգեր են անում շարունակ եւ չեն ուզում մասնակցել, մարդիկ ստիպված են լինում այնքան զանգել, մինչեւ կոպիտ ասած այդ 1500 ընտրանքը հավաքվի։ Եվ ստացվում է այնպես, որ չնայած որ ընտրանքը, ես ինքս նայել եմ ամբողջ հաշվետվությունը, շատ գրագետ է արված, այդ ընտրանքն էլ է ճիշտ ընտրված, բայց այդ ընտրանքը իրական պատկերի մի կտորն է ցույց տալիս։ Եվ այդ մի կտորը այն կտորն է, որտեղ մեծամասնությունը ովքեր ներառվել են այդ հարցման մեջ, դրանք կամ իշխանության սատարողներն են, կամ նեյտրալ են, իսկ այն փոքր մասը, որ ակնհայտ ընդդիմադիր է, ուղղակի այդ պայն վախը հաղթարել խոսել է։ Այսինքն մեծ մասը, այդ էլ որտեղից ենք իմանում, ովքեր մասնակցել են այդ հարցմանը, ստացվում է, որ իշխանությունից չեմ վախենում, այսինքն ազատ խոսելուց, իսկ չեմ վախենում ովքեր, կրկնում եմ, ովքեր հիմնականում նրանք, ովքեր սատարում են իշխանություններին։ Եվ դրա համար ցուցանիշները այդպիսին են։ Այս 16%-ը հիշեք, սա շատ կարևոր ցուցանիշ է։ Եվ այստեղ մի ուրիշ կարևոր ցուցանիշ էլ կա։ Այդ նույնիսկ այդ մասնակիցների այդ 1500-ի, ովքեր համաձայնվել են մասնակցել, դրանց 21-22%-ը ասում է, որ չեն ուզում ասել, թե որ տեխնացուի օգտին են քվեարկելու, չեն ուզում ասել։ Նույնիսկ այդ մարդիկ են խուսափում սեփական կարծիքը, դիրքորոշումը ասելու, իսկ հաջորդ 20 եւ ավել տոկոսն են ասում են, դե չեն կողմնորոշվել դեռ։ Հիմա պատկերացրիք, չէ՞ ինչ է կատարում։ Այսինքն սա մեծ մի վերապահում։ Այդ համատարած վախի մթնոլորտը հենց նա է, ինչը քարոզչական, եթե ես լինեի ընդդիմության առաջնորդ, քարոզչական գործիքներում լոզունգ պետք է դառնար, այսինքն հայ մարդ մի վախեցիր, մենք քեզ հետ ենք, մենք եկել ենք լուծելու քո խնդիրները, անվտանգային, մյուս։ Հիմա այս սոցիոլոգիական հարցումներում մի քանի կարևոր ցուցանիշներ կա, ուզում եմ պարտադիր դրանց անդրադառնալ։
Ուրեմն ասում են, որ այնտեղ հարցում կա, թե կառավարության վերջին 6 ամսվա ընթացքում աշխատանքը ինչպես կգնահատեք եւ որն է ամենակարևորը այդ ամեն ինչում։ Եվ առաջին տեղում առողջության ապահովագրությունն է, այսինքն մարդիկ ասում են, որ կառավարության արածներից վերջի 6 ամսվա մեջ գոհ են, որովհետեւ առողջության ապահովագրություն կա։ Փաշինյանը չնայած որ իր կառավարության ծրագրում մի քանի տարի արդեն ուներ առողջության ապահովագրության թեման, վերեց ընտրություններից առաջ դարեց, քանի որ ինքը նույն այդ սոցիոլոգիական հարցումներով գիտեր, որ մարդիկ շատ են կարևորում դա։ Եվ բացարձակապես իմ համոզմամբ սա է, որ իր ռեյտինգը բարձրացրել է վերջին այս ընթացքում փետրվարի այդ սկզբին, տարվա սկզբին արված հարցման համեմատ։ Բացարձակապես սա է, այլ ոչ այն, որ ինքը փողոցներով գնում, ուտում է, էսանում, ղժում, ճվում եւ այլն, եւ ընդդիմություն որոշ մարդիկ էլ մոլորության մեջ են ընկնում, թե սա ճիշտ վարքագիծ է, որովհետև ժողովուրդը ճակերտներով անորակ է եւ սա է ուզում։ Ոչ, այդ չի։ Հիմնական պատճառը, որ ռեյտինգը բարձրացրել է, դա առողջության ապահովագրությունն է։ Այստեղ մյուս կարևոր ցուցանիշները։ Ինչու է Փաշինյանը շարունակաբար ընդդիմությանը մեղադրում ռուսականության մեջ, էլ ասում է դուք կեղծ անձնագիր ունեք կամ քաղաքացի եք, թաքցնում եք կամ ասում է ագենտ եք, հենա Անդրանիկ Թևանյանն էլ ձերբակալել են։ Իմ համոզմամբ այս մի քրեական գործնել է կեղծ, հա, հեսա կբացատրեմ թե ինչու։ Ուրեմն տեսեք։ Նախ ձեզ ասեմ, այս հարցումները, երբ որ տարիքային խմբերի ենք բաժանում, Փաշինյանի աջակիցները հիմնական 56+ տարիք են։ Սա շատ կարևոր ցուցանիշն է, հաջորդիվ այս այլի կմեկնաբանեմ ինչու։ Արտաքին պետությունների հետ հարաբերման մասով Ֆրանսիան տարօրինակ ձևով 39% հարցվածների համարում է մեր բարեկամ պետություն, գլխավոր գործընկեր եւ այլն։ Այս պարագայում տեսեք ինչն է տարօրինակ, որովհետեւ տարվա սկզբին այս նույն հարցումը ասում էր, որ Ֆրանսիայի ռեյտինգը 27% է այս առումով։ Եվ այստեղ տեսեք ինչն է տարօրինակ, Մակրոնը մի հատ եկավ, մի հատ փողոցում, չգիտեմ, վազեց, մի հատ մարդկանց հետ նկարվեց, ջան, ջիգար եւ այլն, այս ռեյտինգը բարձրացավ սրա ու սա ինչի է կարևոր այս process-ում, որովհետեւ հարցվածների առնվազն մյուս հարցերին է, թե կուզեիք արդյոք Եվրամիության անդամ լինել, հարցվածների 70 ավել տոկոս ասում այո, մյուս հարցման հարցի կարևոր հարցերից մեկը քաղաքական վտանգ ամենաշատը որ պետությունից եք տեսնում։ Մարդիկ տեսնում են Ադրբեջան 73%, Թուրքիա 58% եւ ուշադրություն Ռուսաստան 32%։ Այսինքն համատարած իշխանության արբանյակները օրական ռեժիմով տարբեր ուղակի եւ անուղակի ձևերով Ռուսաստանի նկատմամբ ատելություն են քարոզում, հակառուսականություն։ Սրա հետևանքով ստեղծվում միջավայր, որ ռուսին բոբո են սարքում։ Իսկ իշխանությունները, քանի որ իմ համոզմամբ թուրք-ադրբեջանական շահեր են սպասարկում, հետեւաբար չեն վերցնելու Թուրքիան եւ Ադրբեջանին վախեցնելու միջոց, որպեսզի մարդկանց էմոցիաները կառավարեն եւ հետո էլ ասեն դե մենք ձեզ պաշտպանենք, չվախենաք եւ այդտեղ իրենք շահեն մարդկանց ձայները։ Վերցել են Ռուսաստանը, որպես այդ գործիք։ Այսինքն սկզբից Ռուսաստանի ճշնամի են դիտարկում, այս հարցումներն են ցույց տալիս, որ մարդկանց 32%-ը վտանգ են տեսնում Ռուսաստանից։ Եվ ինչ են անում։ Ասում է, տեսեք, մարդկանց մեծ մասը, քանի որ իշխանությունը գիտի այդ հարցումները, ուզում է Եվրամիություն, իր աջակիցների գերակշիռ մեծամասնությունն է նաև ուզում։ Տեսեք, ասում է, այս սրանք, այս ընդդիմությունը, սրանք ռուսական են։ Մեկը ռուսական ազնագիր ունի, թաքցնում է ցույց չի տալիս, մեկը ռուսական ագենտ է, հա։ Եվ սրանք ընդդիմանում են ձեր ցանկության իրականացմանը, սրանք չեն ուզում, որ ես ուզում եմ ձեզ Եվրամիություն տանեմ, չեն ուզում։ Տեսեք, հենա Ֆրանսիան էլ է մեզ բարեկամ, էտել է տեղը աճել։ Եվ այստեղ է հենց մանիպուլյացիան, այստեղ է, որ դուք ամենօրյա ռեժիմով իրենց խոսությունում տեսնում եք, թե ինչպես են հենց հիմա դաշտում շրջանառվում, որ սա ընդդիմության տարբեր առաջնորդների մեղադրում են ռուսական ագենտ շպիոն լինելու մեջ, մեղադրում են Ռուսաստանի քաղաքացի լինել թաքցնելու մեջ, ու այսպիսի շարունակ, եւ սա է պատճառը, այս սոցիոլոգիական հարցումները իրականում Փաշինյանը շատ գրագետ օգտագործում է։ Դա մենակ ինքը չի, իհարկե լավ խորհրդատուներ ունի, այսինքն մենակով չի այդ ամեն ինչը մտածում։ Եվ ցանկացած գործողություն հիմա քաղաքական քարոզչական գործիքա ընդդեմ ընդդիմության։ Այս ամեն ինչի դեմ իհարկե ձև կա առնելու, ես արդեն ասացի։ Ժողովրդին պետքա քարոզել, չվախենալ, մարդկանց պետքա ոգևորել, եւ մարդկանց պետք է ասել գնա ընտրատեղամաս, ընտրիր մեզ եւ մենք տերենք քո տված ձայնին։ Մենք տերենք քո տված ձայնին, մի վախեցի, մի վախեցեք, հայր։ Եվ նույնը ես ինքս եմ շարունակ ասում, մի վախեցեք։ Եվ այս ամեն ինչում մի ցուցանիշ կա, որ ուզում եմ ասել, հանրային հեռուստաընկերության հանդեպ վստահությունը գերակշռում է մյուսների հանդեպ։ Այսինքն թե որ լրատվամիջոցին ես վստահ, մարդիկ ասում են հանրային։
Եվ սա էլ աղետալ է ինչու, որտեղ մենք լավ գիտենք, որ հանրային հեռուստաընկերությունը իշխանությունների ձեռքին դարել է գործիք եւ վաղուց այլևս հանրային չէ, դարել է ՔՊ-ի քաղաքացիական պայմանագիր կուսակցության Փաշինյանի սեփական լրատվամիջոց, որտեղ ամենօրյա ռեժիմով հայկական շահեր են նսեմացվում եւ ադրբեջանական օրակարգեր քննարկվում եւ քարոզվում հայ ժողովրդին։ Լավ եղեք հայ ժողովուրդ, եղեք զգոն, հետևեք իմիջին եւ ձեզ շարունակ ճշմարտությունն եմ մատուցելու եւ բացատրելու եմ, թե ինչ է կատարվում ձեր շուրջ։ Լավ եղեք։